Hayasfelten aysor hayos banaki tarber zoramaserunan. Yeugaki arachin zerki tesunam deghekatvutyun. Yev nranz amenashat u amenamets khanchankne. Yerevanum sharjvek mez menak mitoghek. Sai aysor hay zinvori khanchank. Hay zinvor aysor iren amper esgum. Hay zinvor aysor chgiti inkh vagh klini te chilini. Menk 5000 zavak tvetsink havatalov հարդախություններին հավատալով ստերին հիմա մեզ ասում են թե էլ սուտ չեն խոսում էլ ոնց են հավատում մեկ օրում 30 զոհ տվեցին ասում են 30 զոհ եւ գերիներ եւ մենք դեռ շարունակում ենք հավատալ խափողին ստողին երկիր տվողին բայց չենք հավատում իրար հասկացում ենք իրար նրանք ովքեր իրենց հոգում ունեն ուժ հաղթահարելու այդ կասկածը այդ վախը Ես ուղղակի խնդրում եմ դուրս եկեք փողոց եւ մենք միասին կարող ենք հասնել մեծ հաղթանակի։ Այլևս որևէ մեկը չի օգնելու հայ ժողովրդին եւ գուցե շատ լավ է որ ոչ ոք չի օգնում այս պահին հայ ժողովրդին, որովհետեւ մեկ անգամ մենք պիտի հասկանանք, որ մենք ենք միայն կռիվ տալու մեզ համար, որ միայն մեզ վրա հույսերս դնելով մենք կարող ենք մեր երկիրը պահել։ Դա ապացուցել են մեր զավակները, դա ապացուցել են պատմության ընթացքում մեր բոլոր Հարապան ծավակները, ֆիդայիները, նժդեհը եւ մոնտեն եւ վերջին պատերազմի մեջ հերոս ծավակները։ Որևէ մեկի սայրունը նրանց սայրունից կարմիր չէ։ Եվ եթե մենք պիտի զիջենք այն հողը, որը ուղղակի շաղաղված է նրանց սայրունով, ուրեմն ապրելու իրավունք անգամ չունենք։ Ես ուղղակի խնդրում եմ բոլորին, դուրս եկեք փողոց, ընդամենը մեկ պատճառով դեր կանգնեք ձեր իրավունքին, որովհետեւ Մեր երկիրը հորդորդվում է դեմոկրատական, ժողովրդավարական։ Կա արդյոք աշխարհում մի ուրիշ նման երկիր, որտեղ ժողովրդավարական երկրում միայն մեկն է որոշում ամբողջ ժողովրդի ճակատագիրը։ Մեր սահմանադրությամբ ստրված է իրավունք իրազեկվելու, թե ինչ են որոշում անել մեր երկրի հետ։ Ձեզանից ընդամենը դա է պահանջվում։ Դուրս եկեք փողոց եւ կանգնեք ու պահանջեք ձեր իրավունքը։ Իրազեկված լինել ուրիշ ոչինչ այս պահին չենք ուզում։ Իհարկե դա ունենալու է շարունակություն, իհարկե մենք գիտենք նաև մոտավոր ինչ զարգացումներ կլինեն, մենք գիտենք թե ինչպես ենք պայքարելու եւ այլևս ցայս չենք դնելու, ինչեւ որ չենք հասկանա, որ ժողովուրդը հաշտվել է այս փաստի հետ։ Մենք չենք ուզում հավատալ, որ մեր ժողովուրդը հաշտվել է այս փաստի հետ։ Եթե մենք այստեղ ենք, անգամ եթե 200 հոգի ենք, 300 հոգի, ուրեմն այդ 300 հոգով կպահեն։ Սպարտացիները 300 հոգի էին ընդամենը։ Ուրեմն նրանցով կպահենք, ինչեւ որ ժողովուրդը մեզ կհավատա։ Ուստի ոչ ոմանուն բոլորի այդ այսօրվանից հաջորդ օրերին այստեղ գալ ոչ թե մենակ, այլ ձեր ընկերոջ հետ, ձեր հարևանի հետ, ձեր ընտանիքի անդամի հետ։ Եթե յուրաքանչյուրը այս պահից պարտավորվածություն վերցնի, որ վաղ ինքը պետք է գա, եւս մեկի կամ երկուսի հետ, ապա մենք ընդամենը 5 օրում կդառնանք հազարներ։ Կդառնանք այն քրիտիկական թիվը, որը վերջապես որոշում կկայացնի մեր երկրում։ Չի կարելի թողնել, որ 3 միլիոն մարդու ճակատագիրը որոշի մեկ մարդ։ Դա շատ վտանգավոր բան է։ Եվ այն էլ այնպիսի մարդ, որ արդեն բազմիցս խաբել է եւ ցույց է տվել, որ ինքը ի վիճակի չէ, որ ինքը անկարող է նման որոշումներ կայացնելու։ Ընդհանրապես դրսի թելադրանքով մեր երկրի ճակատագիրը չի որոշվելու։ Հայն է իր երկրի տերը։ Եվ իմ խնդրանքն է ձեզ, դուրս եկեք փողոց նաև հանուն այն տղաների, որոնք իրենց կյանքը տվեցին հանուն այս երկրի, որովհետև մենք հաստացի մեր լրությամբ անիմաստ ենք դարձնում նրանց զողությունը։ Նրանք էլ էին մեզպես մարդիկ, ապրել էին ուզում եւ իրենց կյանքը չխնայեցին հանուն հայրենիքի, բայց նրանց զողությունն են անիմաստ դարձրել։ Միթե մենք չենք վիրավորվում դրանից։ Ուրեմն դուրս եկեք գոնե նրանց համար, պետք չէ երաբուլուր գնալ այլևս, պետք է գալ այստեղ պայքարել եւ նրանց հաղթանակը վերադարձնել նրանց, որովհետեւ սկալը ամենահեշտ բանն է, պայքարն է, որ հաղթանակի է բերում։ Եվ մեր զավակները հաստատ, եթե հիմա խոսելու հնարավորություն ունենային, մեզ չէին սիրաշայի, որ եկեք եւ նստեք միայն գացեք, նրանք հաստատ մեզ պայքարի կոչ կանեին։ Ուստի եւ ես խնդրում եմ, հորդորում եմ բոլորին, ովքեր հիմա լսում են ինձ, հանուն ձեր զավակի, հանուն ձեր տան, որ այդ տունն էլ վաղը այնքան ավերջ չդառնա, ինչպես մեր տունը,
դուրս եկեք փողոց, դեր կանգնեք ձեր զավակներին։ Այսօր ժամը 17-ին, երբ որ մենք արդեն հանձնած կլինենք նաև մեր պահանջը նախագահային եւ ազգային ժողովին, որոնք նույնպես իրենց դերը չեն կատարում, թերանում են ես դերը կատարելու մեջ, կվերադառնանք այստեղ եւ կշարունակենք մեր պահանջը եւ կշարունակենք այնքան, ինչեւ որ կամ կդառնանք այն ուժը, որը որոշում կկարողանա կայացնել, կամ կհասկանանք, որ մենք պարզապես հաշտվել ենք։ Ես չեմ հաշտվում։ Մենք, այո, եթե Տիկին Հոսեփյան ասում է ինքը մենակ է, մենակ չէ, ես երկրորդն եմ, երրորդ իմ կողքին է, չորրորդ իմ կողքին է, եւ համոզված եմ, այստեղ բոլոր կանգնածները մեր կողքին են եւ նրանց դեռ շատ կմիանան։ Ավարտեմ խոսքս ընդամենը Սիրանով, ինձ օրը հարյուրավոր նամակներ են գրում, թե միայն գրելով չէ, մի բան արեք։ Հիմա վերջապես մենք դուրս ենք գալի ոչ թե մեկ բան անելու, այլ ամեն ինչ անելու, որպեսզի կարողանանք փոխել մեր երկրի իրավիճակը։ Մնացածը ձեզանից է կախված, մնացածը յուրաքանչյուր մարդ իր կրճին պետք է պարզապես պատասխան տա, ինքը մասնակից է դրա, թե ոչ։ Շնորհակալություն։